Բարեկամներս, մարգարե Երեմիան ծնվել է Անաթովթ քաղաքում։ Երեմիա 11:21-ում գրված է. «Սրա համար այսպես է ասում Տերը Անաթովթ մարդկանց համար, որոնք որոնում են քո հոգին, ասելով. "Մի մարգարեանա Տիրոջ անունով, որ մեր ձեռքովը չմեռնես"»։ Տեսեք, թե որքան էին այդ մարդիկ մոլորված։ Բայց նույնիսկ եթե մեծամասնությունը սպառնում էր Երեմիային, Աստված նրան փրկեց ու ազատեց։ Եվ եթե դու շրջապատված ես չար մարդկանցով, մի վախեցիր, դու Աստծունն ես, բարձրացրու գլուխդ, նա կառաջնորդի քեզ։ Դիտենք վկայությունը։ Ասացեք ինձ, ինչ է պատահել։ Ուրբաթ օրը ինձ հետ հրաշք տեղի ունեցավ։ Անցյալ ուրբաթ։ Արդեն 2 ամիս է, ինչ գլխապտույտներ ունեմ։ Գլուխս անվերջ պտտվում էր և այսպես 2 ամիս, բայց 2 շաբաթ առաջ վիճակս ավելի վատացավ։ Չէի կարողանում նույնիսկ աշխատել։ Անկարող էի և սկսեցի աղոթել։ Այդ ժամանակ հրաշք տեղի ունեցավ, և ես կարողացա հանդիմանել բոլոր չարերին Հիսուսի անունով։ Գլխապտույտները անցե՞լ են։ Ես արթնացա այսօր և ոչինչ չի մնացել, ամեն ինչ հիմա ավարտված է։ Ավարտվեց, քույրիկս։ Աղոթենք։ Հայր, մենք աղոթում ենք նրանց համար, ովքեր դժվարության մեջ են։ Այս մարդիկ չեն լինելու թշնամու ձեռքում, քանզի նրանք քոնն են, Տեր։ Ես հրամայում եմ, թող ամեն չար հեռանա Հիսուսի զորավոր անունով։ Աստված օրհնի ձեզ։